ցուցահանդեսը միտված է ներկայացնելու Արարատի հաղթանակները, որոնք տևական ժամանակ ցուցադրվելու են Արարատի թանգարանում, եւ մեր այցելուները հնարավորություն են ունենալու տեսնել բացի գրաված մեդալներից նաեւ բացառիկ նմուշներ վերցրած Արարատի գանձարանից։ Ցուցադրությունը ներկայացված են հայկական կոնյակի համբավը կերտած տարբեր մրցանակներ, ինչպես նաև պատմական այն նմուշները, որոնք տարբեր ժամանակաշրջաններում գերել են ամենաբծախնդիր մասնագետներին։